Ողջույն, հայ ժողովուրդ, նոր օր, նոր աշխատանք։ Ճիշտն ասած, կանչել եմ մի հատ էլեկտրիկայի գործ, բայց տենց էլ չհասկացա ինչ գործ է, որովհետև գրածա, որ ուզում եմ պրոստը փոխեմ վերև լամպուշկեքը տնի, բայց միշտ որ սենց մի բան կանչում, մի հատ զբիլ է լինում։ Ոնց է չլինի, հեսա մտնեմ շենքի մեջ, հասնեմ տեղը, կտեսնեմ ու ձեզ հետ կկիսվեմ ինֆորմացիայով։ Մի քիչ ծիծաղալու եղա, որովհետև իրականությունում պետք է լամպուշկեք փոխեմ։ Մի հատ տղայի ասում է, կարաս գնաս խանութ, անես իմ համար լամպուշկեք։ Հիմա գնում եմ խանութ, այս սենց լամպուշկեք առնեմ, սենց ու սենց հասարակ։ Ու փոխեմ։ Okay, եկա Home Depot, այս է Home Depot-ն։ Էս առնեմ լամպուշկեք, հետ գնամ։ Շատ ապրանք կա, մեծ հսկա խանութ է։ Ու որ հասկանաք, ինչքան է ռազետկեք։ Էս իսկական հասարակ ռազետկեք են 2 դոլար, ну 2.70 պլյուս 10%, в общем, 3 դոլար։ Կան հին ռազետկեք, որ իրականությունում աշխատում են, ասեմ, որ չի աշխատում, այդ սուտ ասեմ։ 98 ցենտ հեսա։ Էսը դրիք մի 20 տարի նորից կաշխատի։ Հասարակ ռազետկեք են 98 ցենտ։ Շատ, ասենք, տենց բաներ կան, բայց ասենք սենց մի հատ խամուտ պլաստիկովի 6 դոլար, չքանի հատ 20 հատ խամուտը, չգիտեմ, երևի պլաստիկի վրա ինչ որ մեծ հսկա նալոգ է։ Էսը որ հասկանաք ինչքան արժում է, էսի լամպուշկեքին, 3 հատ լամպուշկեն արժի 15 դոլար, տես մի հատ լամպուշկեն 5 դոլար։ Իսկ թվում է էժան չի, ես ասեի ավելի թանկ է։ Իհարկե, էսի LED են, բան չունեմ ասելու, բայց ինձ թվում է թանկ է, շատ թանկ է։ В общем, որոշեցի վերցնեմ այսի, 6 հատ է գալիս, 16 դոլար արժի, հատը 2 դոլար, պլյուս այնա, որ կարաս փոխես տեմպերատուրան, ասենք ուզում ես ավելի կապույտ լույս, ուզում ես ավելի դեղին լույս։ Ու մի հատ էլ Այս սրանից եմ ուզում վերցնեմ, էս էլ իր կուխնի եմ որ գալիս։ Այս սրանք են սխալ վերցրեցի դրանից առաջ։ Այս մի հատ էլ արժի 11 դոլար։ Մի հատ ընդամենը։ Ես 4 հատ եմ ինձ պետք։ Վառել 66 դոլար 19 ցենտ։ Ես 4 հատ լամպուշկեն առանձին ու 8 հատ սրա մեջ։ Դեք ինչ ուզում էի ցույց տալ պադիեզդը։ Այս սենց պադիեզդը։ Ու ճիշտն ասած, շատ պադիեզդներ սրա նման են, նայես էլի, որ սենց հարուստ է։ Այս սենց հետաքրքիր դրած է, սենց լիֆտեր են, այս հին էլ լիֆտեր են, էլ ուզում ասեմ, այն չի որ թարմ շենքը։ Երկու հատ լամպուշկա այնտեղ պետք է դնեմ ու վсё։ Այն սենյակում ու կուխնի եմ արդեն փոխեցի։ Okay։ Այս սրանք փոխեցի։ Всё, պրծա, լամպուշկեքը փոխեցի, առա, в итоге, ահա, 60 դոլար աշխատեցի, լամպուշկեքն էլ 66 դոլար եղավ, էլա բոնուսով մի հատ ինձ Red Bull տվեցին։ В общем, տղեն ապրում է երկու սենյականոց բնակարանում, երկու սենյակ ամերիկական վարիանտով, հայկական այդ երեք սենյակ է դառնում։ Մեծ, մեծ, երևի մի 80 քառակուսի մետր է, տալիս է 2200, շատ էժան է։ Լրիվ բիլերը, լրիվ երկու պարկինգ, լրիվ մտածել այդ տնի մեջ։ Այդ իրականությունում Լոս Անջելեսի համար կարող է ասել ինչ որ ծիծաղալու գին է։ Так что вот так։ Հիմա գնամ зарядքի ու հետո դրանից հետո գնամ ուրիշ գործի։ Էս էլ դրսից իրա շենքը, որ ես ասեցի, այսինքն մի հատ սենց շենք է, մոդեռն ստայլով, առաջի հարկում ռեստորաններ են, հետաքրքիր բաներ են։ Թաղամասը այնքան սուպեր պոպուլյար չի, особенно հայերի մեջ, բայց իրականությունում դե լրիվ համարյա թե չինացիներ են ապրում ու ոնց որ ասենք կա Գլենդել, էս էլ իրանց թաղն է, այսինքն հանգիստ սիրուն տեղ է։ Իհարկե ավտոպիլոտը շատ է հեշտացնում գործը, պրոստը գցում ես մեքենային, ասում ես մի տուր տար ընդե որտեղ պետք է աշխատեմ, լամպուշկեք փոխեմ, որ փող աշխատեմ ու всё, ինքը քշում է։ Ես այսա ոտերս հանում եմ, ձեռներս փակում եմ ու գնում եմ։ Այս սենց դնում եք հեսա։ Իսկականից շատ կլասնի բան է։ Չգիտեմ ուր ենք գնում, բայց այս տեխնոլոգիան իսկականից աշխատող է ու իսկականից ոչ թե վաղվա, այլ արդեն հիմա է։ Պրիտոմ մեքենաս հին է, то есть ընդ բան է, FSD տեխնոլոգիան երրորդ generation է, երրորդ поколениան է։ Հիմա արդեն չորրորդն է ու հաջորդ տարուց գալու է հինգերորդը։ Հինգերորդը ավելի խելոք է, ավելի արագ է մտածում, ավելի ճիշտ է հասկանում, ոնց պետքա, որտեղ պետքա թեքվեք։ Okay, զարյադքեն համարը թե պրծավ։ Նայեք, 150 մայլ ես անցնում եմ, ինչա կոչում 150 մայլ։ Էսի full չի 0-ից մինչև 100։ Էսի, ոնց ասեմ, 15%-ից մինչև 80, то есть ես 80 եմ մաքսիմում զարյադկանում, 80%, ու քշում եմ մինչև 15%, ու ավելի շատ չեմ իջացնում, ու հա միշտ համարյա թե 150, 145, 152 մայլ քշում եմ, ու բան անենք, ինչ են ասում, 150 հաշվենք։ Հիմա նայեք, հիմա ես զարյադք եմ անում նորից 80%, то есть նորից կքշեմ 150 մայլ, էդի մոտորապես անում է 240 կիլոմետր։ Ու դրա համար վճարում եմ 10, նու 20 դոլար թող լինի, 20 դոլար 240 կիլոմետրի համար։ Ստեղ թանկ է զարյադքեն, 45 ցենտ է մի կիլովատը։ Իհարկե կա տեղեր, որ դե 40, 20 ցենտ արժի, 25 ցենտ է, ուզում ասեմ, հաշվեք դուք։ Ասենք, եթե մինչև գիշերը կամ շատ-շատ առավոտը միտե գնամ, երևի մի 30 ցենտով մի կիլովատ կգտնեմ, կամ եթե տունը կա, տունը вообще մի 20 ցենտ արժի կիլովատը։ Միտք սեն, ասենք, հասարակ դուրսը ցերեկով էդի լինում է 20 դոլար, 20 դոլար 240 կիլոմետր կամ 150 մայլ։ Всё, ելնենք, անջատենք զարյադքից։ Էսի Tesla Supercharge station-երից է։ Էս 29 րոպեի անցկացրել, չգիտեմ, երևում է, չի երևում, 44.1 կիլովատ վերցրեցի։ Так что հիմա գնանք ուրիշ տեղ փող աշխատենք։